Վերջին զանգը սերիալում իրադարձությունները հասել են առավելագույն լարվածության շեմին, յուրաքանչյուր սերիա ավելի է խորացնում սյուժեն, խճճելով հարաբերությունները, խաթարելով վստահությունը և հերոսներին կանգնեցնելով աննահանջ փորձությունների առաջ։ Այս օրերին սերիալի գլխավոր գծերից մեկը՝ Հենրիի և Անգելինայի սիրավեպը, վերածվում է իսկական ողբերգության։ Միքայելի սուտն ու մշուշոտ բացատրություններն ավերել են այն մաքուր կապը, բայց ամեն ինչ դրանով չի ավարտվում։ Հենրին, չկարողանալով կրել այս ամենի բեռը, դիմում է մորը Աննային, խնդրելով, որ ինչ-որ կերպ բաժանի իրեն և Անգելինային։ Նա հասկանում է, որ ինքն անզոր է այդ քայլն անել, իսկ նրա ներսում պայքարում են միաժամանակ և սերը, և վախը, և խղճի խայթը։ Աննան, գտնվելով չափազանց բարդ իրավիճակում, ստիպված է որոշում կայացնել։ Նա գիտակցում է, որ յուրաքանչյուր խոսք կարող է ճակատագրական լինել Անգելինայի համար, բայց միևնույն ժամանակ չի ցանկանում, որ Անգելինան ապրի այն տանջանքով, որը Հենրին կրում է։ Նա ընտրում է մի ճանապարհ, որն այնքան ցավոտ է իր համար, և ստում է։ Նա ասում է Անգելինային, որ Հենրին սիրահարված է մեկ այլ աղջկա, և որ այդ աղջիկն արդեն հղի է նրանից։ Այս սուտը, որքան էլ նպատակ ուներ կտրել Անգելինային Հենրիից, իրականում հարվածում է հենց Անգելինայի էությանը։ Տարիների վստահությունը, սիրո անաղարտ զգացումները փլվում են մեկ րոպեում։ Անգելինան հոգեպես արդեն չդիմացող այս անորոշություններին, ստին ի պատասխան, բախվում է ճշմարտության ամենացավոտ կողմին՝ խաբված լինելու զգացումին։ Անգելինայի առողջական վիճակն էլ վատանում է, հավանաբար նա ուշաթափվում է կամ նյարդային ցնցում է ապրում։ Հնարավոր է շտապօգնություն կանչվի, նրան տեղափոխեն հիվանդանոց, և այս ամբողջ աղետալի շղթան ստիպի Միքայելին վերջապես բացահայտել ճշմարտությունը։ Իսկ Աննայի ստի հետևանքները կարող են դառնալ անկանխատեսելի, հատկապես երբ նա սրտի խորքում հասկանում է, որ խաբել է ոչ թե պարզապես դստերը, այլ հենց իրեն։ Այս դրամատիկ շրջադարձը հանդիսատեսին տանում է դեպի սերիալի առավել գագաթնակետային դրվագները։ Հերոսները կանգնած են ճշմարտության և ստի, սիրո և կորստի, ինքնազոհողության և վրեժի միջև։ Արդյոք այս սուտը կփրկի նրանց, թե կկործանի բոլորին, այն հարցն է, որի պատասխանը դեռ առջևում է։ Մի բան պարզ է՝ վերջին զանգը շարունակում է մնալ ամենալարված և հուզիչ հեռուստանախագծերից մեկը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, որպեսզի միասին բացահայտենք, թե ինչ է սպասվում հետագա սերիաներում, և բաժանորդագրվեք միասին բացահայտելու նոր սերիալներում կատարվող իրադարձությունների շոու-բիզնեսյան անցուդարձի մասին և ոչ միայն։ Ամենահետաքրքիր ու ինտրիգային սերիաները դեռ առջևում են։ Ինչպես արդեն նշեցինք, Անգելինայի ինքնազգացողությունը վատանում է, որից հետո նա հայտնվում է հիվանդանոցում։ Բայց մինչ այդ Հենրին ինքն է խնդրում մորը Աննային, որպեսզի Աննան այնպես անի, որ Անգելինան հիասթափվի իրենից, քանի որ հասկանում է, որ այն, ինչ պիտի Անգելինան իմանա, ավելի մեծ ցավ է պատճառելու նրան, և նրան հոգեկան խանգարումներից հետ պահելու համար ստիպված հորինում է այդ սուտը, որ Հենրին այլ աղջկա է սիրում, այն էլ այդ աղջիկն արդեն հղի է։ Բնականաբար Անգելինան որոշ շրջան տառապելու է, և այդ տառապանքի տեսանյութերն արդեն հայտնվել են համացանցում։ Անգելինայի համար շտապօգնություն է կանչվում, նա վազում է փողոցներով, ասես խելքը կորցրած, և դա բնական արձագանք է, քանի որ նա Հենրիին սիրում էր իսկական մաքուր սիրով։ Աննան էլ բնականաբար իրեն լավ չի զգա այս ամենից, բայց դեռ շարունակվում է ամեն ինչ։ Միքայելն էլ, հասկանալով, որ Աննայի թույլ տեղը հենց Հենրին է, ասում է, որ պատրաստվում է Հենրիին ասել ճշմարտությունը, որ Աննան իր մայրը չէ, սակայն Աննան ամեն գնով փորձելու է այս գաղտնիքը թաքցնել, քանի որ նա Հենրիին սիրում է իր հարազատ որդու նման և չի ցանկանում կորցնել Հենրիին։ Բայց սուտը երկար ժամանակ թաքցնել հնարավոր չէ, և մի օր այս ամբողջը կբացահայտվի։ Ինչպե՞ս կվարվի այդ ամենից հետո Հենրին։ Արդյոք Աննան պատճառ ունի վախենալու, որ Հենրին իրեն կատի։ Բնականաբար ոչ, քանի որ իսկական ծնողն այն չէ, որ ծնում է, այլ այն ծնողը, որը պահում ու մեծացնում է։ Իսկ Աննան Հենրիի համար եղել է իդեալական մայր։ Հենրին էլ սիրում է Աննային, նրան վստահում է բոլորից շատ։
Իսկ թե ինչ է սպասվում հեռուստասերիալի հետագա սերիաներում, կիմանաք, եթե միանաք մեր ալիքին ու դիտեք մեր կողմից պատրաստված տեսանյութերը, որոնք լի են լինելու հետաքրքիր բացահայտումներով, ինտրիգներով և նոր դերասանների մասին տեսանյութերով։ Այնպես որ բաց մի թողեք մեր կողմից պատրաստված տեսանյութերը ու շատ բացահայտումներ կանեք ինքներդ ձեզ համար, իսկ հեռուստասերիալում շատ շուտով շրջադարձային իրադարձություններ են սպասվում, վերադառնալու են Սոսն ու Լիլիթը, Արամը հայտնվելու է հիվանդանոցում ծանր վիճակում, իսկ Սեմը բանտում։ Սեմը բանտում հայտնվելու է կրակելու համար։ Նա կրակում է Բագրատին, բայց գնդակը կպնում է Արամին։ Արամը չի մահանա, քանի որ նա գլխավոր հերոսն է, բնականաբար Դիանա Գրիգորյանը նման որոշում չի կայացնի, սակայն իրադարձությունները բոլորովին այլ ուղով են ընթանալու, իսկ թե ինչպիսին է լինելու զարգացումը, կիմանաք ընդամենը ժամեր անց։ Ողջույն բոլորին, հուսով եմ լավ եք։ Շատ հետաքրքիր իրադարձություններ են սպասվում վերջին զանգը հեռուստասերիալի շրջանակներում, չափազանց հետաքրքիր տեսարաններ, շատ սպասված հանդիպումներ, շատ հետաքրքիր երկխոսություններ, շատ խոսուն, մեծ ասելիքով, մի խոսքով ամենահետաքրքիր տեսարաններն առջևում են։ Շատ հետաքրքիր եւ շատ գեղեցիկ միտք կա, որը պիտի իրականացնենք, եւ հետո, եթե ունեք հետաքրքիր հարցեր, բովանդակալից հարցեր, հղեք, սիրով կպատասխանեմ։ Այսօր այդ օրն է։